Բարձր սարգելի հեռուստատիտողներ, Գյումրու Շիրակում վերջին շրջանում տեղի ունեցել զգալի փոփոխություններ թեմայի շուրջ այսօր զրուցելու ենք Շիրակ ակումբի նախագահ Արման Սահակյանի հետ։ Բարձր պարոն Սահակյան, հրավեր ընդունելու համար։ Պարոն Սահակյան, մինչև հարցազրույցի հետ կազմակերպելը, մինչև պայմանավորվելը, դուք որոշեցիք, ու ավելի շատ ասացիք, որ ցանկություն ունեք հարցազրույցը անցկացնել Գյումրու քաղաքային մարզադաշտում։ Տանը ավելի վստահ եք ձեզ զգում։ Հիմա ամեն դեպքում հա, վերջի ժամանակները իհարկե շատ հարցազրույցներ են եղել ստադիոնից, հա իհարկե, հա։ Տունը հիմա ինչ վիճակում է։ Հիմա Շիրակը շատ բարդ փուլ է մտել, ամեն դեպքում քաղաքական որոշում ենք կայացրել այս տարի թիմը երիտասարդացնել, բայց եթե ավելի ժողովրդական լեզվով խոսանք և երկրպագուները ավելավ պատկերացնեն ինչ նկատի ունեմ, ես 2010-թվից Շիրակ ակումբի նախագահ եմ և առաջի անգամ Շիրակի առաջ դրած չի չեմպիոն դառնալու նպատակ։ Այդ մեր համար այդ որոշումը շատ դժվար է տրվել, թե ոչ ոքին չթվա, որ դա հեշտ որոշում է, որովհետև Շիրակը ամբողջ Շիրայությամբ չեմպիոնության համար պայքարող հոգեբանություն ունեցող թիմ է, բայց ցավոք սրտի եկի ասել ենք կետ-կետին, դրա հետ ոչ կապ ունի կորոնավիրուսը, ոչ տնտեսական ճգնաժամը, դրա հետ կապ ունի միայն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Վերջի 3 տարվա մեջ ես համարում եմ, որ ամեն դեպքում 2 անգամ տարբեր պատճառներով մենք զրկվել ենք չեմպիոնությունից, մի անգամ դեֆակտո միավորներ են հանել, շատ շտապելով, առանց քննարկելու, առանց վիճելու հետներս, և որոշում է եղել, որ Շիրակը չլինի չեմպիոն, հիմա պատճառները իհարկե իրանք վերել են, մենք մերն ենք ասել, և հիմա է, թիմը փայլուն գնում էր, մինչև հայտնի Նոայեդ խաղ եղավ, որից հետո ֆեդերացիան պաշտպանեց մրցավարին, որ մեր կարծիքով անթույլատրել է, ինձ ինչ էր մնում այդ դեպքում, կամ երեք տեսակ, Սպարտակի նախագահ Լեոնիդ Ֆեդունը հայտարարեց, որ հանում է Սպարտակը առաջնությունից, կամ նման մի բան պետք է ասեինք, կամ պետք է խաղայինք ավելի համեստ ամբիցիաներով, ինչը նաև հիմա տեղի է ունենում, քանի որ անցած տարի մի անգամ մենք թիմը հանել էինք, պահանջել էինք ֆեդերացիան փոփոխություններ, այդ փոփոխությունները եղավ, հետ եկանք, հիմա նույն բանը չարենք, բայց ի պատիվ չասեմ, գոնե Ռուսաստանի ֆեդերացիայում կամ մրցավարները 15 րոպե հետո Ֆեդունի հայտարարությունը ընդունեցին, որ մրցավարը սխալ արել, մեր մոտ ցավոք սրտի հետ չեղավ, և մեր մոտ, եթե այդ վիճելի դրվագը գիտեք, որի մասին շատ ենք խոսել, մրցավարը չի տեսնում խաղի սկիզբը, և եթե ֆեդերացիան համարման նորմալ է, որ մրցավարը չի տեսնում ընդհատված խաղի սկիզբը, և ասում ամեն ինչ լավ արել, դե դրանից հետո շատ դժվար է ինձ կամ ակումբի մյուս ղեկավարներին համոզել, որ այս տարի նորից ձգտեք չեմպիոնության, հիմա կարող մենք սխալ ենք, բայց հավատացեք, անկեղծ մենք տենց ենք մտածում, որ այդ պայքարը գոնե թե քանի մեծ փոփոխություններ ստրուկտուրալ չեն եղել և չենք հասկացել, որ ինչ-որ փորձ կա արդարություն պահելու, մենք տենց, ուզում եմ ասեմ, հետա, ամբողջ պատմություն ինչքան է դաժան և դժվար է, բայց իհարկե շատ պարզ է, որ առաջի անգամ իմ օրոք չաշված անցած տարին, որ փակվանք, բացվանք, տես բան թիմ հավաքվավ, կիսատ և առանց պարապունքների, առաջի անգամ Շիրակը չունի չեմպիոնական ամբիցիա, գոնե այս տարի։ Դեպքում ինչ ճանապարհ է ընտրել Շիրակը։ Դե ճանապարհ ընտրել, որ հնարավորինս խաղ ժամանակ տա սեփական երիտասարդ կադրերին, նաև այլ հայ երիտասարդ կադրերի, չենք բացառում նաև Աֆրիկայից տաղանդավոր երիտասարդների ընդգրկումը և ասենք նոր թիմ ստեղծել նոր կադրերով և շարժվել առաջ, այ 21-22 առաջնությունից առաջ, այդ արդեն այն ժամանակ կխոսենք ինչ ամբիցիա ունենք։ Հարդիական հարց է, թե ինչ է լինելու ակադեմիայի հետ, մարզիչների հետ, երեխաների հետ։ Օրակարգ է, տենց հարց չկա, ցավոք սրտի Հայաստանի ֆուտբոլեր ֆեդերացիայի որտեգրած քաղաքականության շնորհիվ մի քիչ պարզ չի ակադեմիա ինչի պահի թիմը, բայց Շիրակը այդ ակադեմիան պահում է և շատ ուրախա, որ այդ ակադեմիան կա։ Այսինքն Հայաստանի առաջնությունում գիտեք, լեգիոներների լիմիտ չկար, այսքան կռիվ բանից հետո, աղմուկից հետո երկու ֆուտբոլիստի լիմիտ մցեին, իսկ մա աշխարհում է դրանով են ընկել, երևի այնպես լիմիտ չկա ոչ մի տեղ, բայց մենք հենց կարամ
Երևի մի քիչ հպարտությամբ ասեմ, որ միակ թիմն ենք, որ ամեն դեպքում աշխատում ենք սեփական կադրերով խաղալ, հնարավորին շատ։ Հնարավորին շատ, երևի Երևանում 1 կամ 2 թիմ է կար այդ նույն բանը ասի, մնացածը կարամ վերեն տանցած այս տարվա առաջնությունից 11-ը լեգիոներով չեմպիոն դառնան կամ այլ բաներ ու այնպես բոլորը երջանիկ են եւ ուրախ, մեզ այդ չի վերաբերում։ Այսինքն հիմա եթե Շիրակը գնում է չեմպիոնության, չի կարա 11 լեգիոներ ունենա, պետք է հնարավորինս տեղացի կադրեր ունեն, լավ կլինի ուրիշ բացի գյումրեցի այլ Հայաստանի ներկայացուցիչներ ունեն եւ ուժեղ լեգիոներներ։ Միշտ մենք փորձել ենք այդ բանը ստանանք, հա, ոնց որ այդ համադրությունը ստանանք։ Հիմա այս տարի շատ քիչ լեգիոներ ունենանք, 1-2 գտնեն տեղացի կադրեր ու մի քանի հոգի ունեն, որոնց վստահ են, որ լավ ապագա սպասում եւ կլինեն Երևանից նաեւ տարբեր խոստումնալից ֆուտբոլիստներ։ Մյուս հարցը, որը քննարկվում է այս ընթացքում, ֆուտբոլիստների տեղափոխությունները Երևանի առը, արդյոք դա պայմանավորված է Արտեմ Միրզոյանի գործոնով, թե այլ պատճառ կա։ Դե նախ երկու բառ ուզում եմ Միրզոյանից ասել, առից օգտվելով շնորհակալություն հայտնել նրան փառավոր 10 տարի Շիրակում անցկացնելու հետ կապված։ Հիմա ես հասկանում եմ երկրպագուներին, նաև մեզ ղեկավարության ակումբի, առանց Միրզոյանի մենք ինչ դժվար ենք պատկերացնում, որովհետև ես ամբողջ, բայց ամեն դեպքում կյանք է շարունակվում, այ հիմա Միրզոյան մարզիչը որպես մարդ բնականաբար ամբիցիաներ ունի, թե երևի հավաքականներ գլխավորելու, թե արտասահմանում աշխատելու եւ 10 հաջող տարիներից հետո շատ նորմալ եմ համարում, որ Միրզոյանը տեղափոխվել է եւ մյուս ֆուտբոլիստներն էլ, հիմա Արարատի հետ կապված այդ միշտ գաղտնիք չենք փայել, որ Արարատի սեփական տերը հետ ես ունեմ ընկերական հարաբերություններ, բավական արի, հիմա Արարատում խնդիրներ կար, սենց եղավ, հիմա ամեն դեպքում ճիշտ հասկացեք, տենց է ստացվում, որ բարձր վարձատրվող ֆուտբոլիստները Շիրակից գնացել են, եթե տես մի բառով ձևակերպեն, տենց կարամ ասեմ, տենց ավել բան այդ պատմության մեջ չկա ամեն դեպքում, բայց նորից եմ ասում, էլի Շիրակը ես կարամ հպարտությամբ ասեմ, իմ կարծիքով ասեմ ամենա, մյուսները չնեղանան, ասեմ լավ, այդ առաջատարներից մեկն է, ամենա համակարգված թիմն է Հայաստանի առաջնությունում։ Մենք ունենք ակադեմիա, ունենք ստադիոն, ունենք պարապելու տեղեր, ունենք մարզիչներ, մեծ քանակ շարք մարզիչների անդադար համալրվող եւ ժամանակի ու տարածության մեջ չեմ կարծում, որ Շիրակը միջնաժամկետ եւ կարճաժամկետ որևէ խնդիր ունի։ Ճիշտ հասկացեք, եթե Շիրակը շարունակեր չեմպիոնության համար պայքարել եւ ունենար չեմպիոնության համար նախատեսված բյուջե, բնականաբար կարծում եմ ոչ ոքի չէր գնա։ Իհարկե մեր ֆեդերացիան էլի մի քննադատության մեջ ես ասել եմ, Սոլոմոն Ուդոյին Հայաստանի քաղաքացիություն տվին եւ սիրուն ապահովեցին Սոլոմոն Ուդոյի տեղափոխությունը Ղազախստան արդեն որպես հայ։ Հիմա տենց բացառություններ երևի կար, որ կգնային, բայց մեծ հաշվով երևի չեն գնա, եթե Շիրակը շարունակեր նոր ամբիցիան։ Աբեջան, խնդրանքս է այս մասը ճիշտ հասկանալ, էլի ամբիցիան նշանակում է բյուջե։ Այ երբ որ ուզում ես առաջի տեղի համար պայքարես, X-ա բյուջեն, երբ որ Եվրոլիգայի համար Y, եթե ուզում ես լավ միջին թիմ ունենալ, լետի Z, հա, այսինքն այդ բանը ամբիցիայի հետ կախված է բյուջե։ Հիմա եթե մենք հասկանում ենք, որ ամեն տարի պիտի առաջի տեղի համար բյուջե նախատեսենք վերջի տուրում կամ նախավերջի տուրում մի հատ անսպասելի պատմության մեջ ընկնենք, այդ ոնց որ ինքս կազինոյի մասնակից չեմ, բայց կազինոյում ոնց ալնում, չէ՞, ինչ որ մեկը սկսում է պարտվել, հա, ավելացնում եւ պարտվում ամեն ինչ, էլի հիմա դրամաբանություն պիտի լինի, ցավոք սրտի մենք հասել ենք ենկետին տարբեր պատճառներով, որ այս տարի չեմպիոնական ամբիցիա չունենք սենց ձևակերպում։ Պարոն Սահակյան, երբ ես գիտեմ, որ երբ որ դուք առաջի անգամ, հա, փորձել եք ծանոթանալ թիմի հետ 2010 թվականին, երբ որ մոտեցել եք ֆուտբոլիստներին, ասել եք հետագա երբ չեմպիոն պետք է դառնանք, զարմացած ձեզ են նայել։ Ու փաստորեն 2 տարի հետո ու ընթացքը ցույց տվեց թաջողությունները։ Հիմա ինչ եք ասել ֆուտբոլիստերին։ Աբեջան, նայեք, հիմա ասել եմ ինչ որ ասել եմ, ու երևի թե այտենց հիմա բարերը դետալներով չեմ հիշի, քան որ դրամադրվում քիշեմ։ Խնդիրը հետևելն է, էլի Շիրակը ես հպարտությամբ կարամ ասեմ, ամեն տարի պայքարել է չեմպիոնությանը։ Ու դա սուտ խոսքեր չեն, երրորդ տեղը եղել է մեր վատագույն արդյունքը։ Հա, այդ ամեն տարիների հետև, որ եթե գնանք հիմա նայենք խաղերը, ոնց եղավ, ինչ եղավ, դա հարցեր կա, բաներ կա, հիմա չեմ ասի, դուք էլ լավ գիտեք, ասենք միշտ եղել ենք այդ պայքարի մեջ, հիմա մի քիչ ավելի հաջող, մի քիչ անհաջող, այդ է եղել մեր։
Հիմա մեր ամբողջ դժվարությունը կամ ծանրությունը կամ էմոցիան այնա, որ այս տարի պետք է տրամադրվենք բոլորս, որ տենց տարի չի, այս տարի մենք սարքում ենք հաջորդ տարիների համար մարտունակ թիմ եւ շեշտը դնելով հայ ֆուտբոլիստների վրա, ոնց որ տեղի ունեցա հետեւյալ։ Հիմա Դավթյան Տիգրանի վրա մենք վստահ ենք, երկար, դե գիտեք, Շիրակի լեգենդար ֆուտբոլիստներից է եւ երկար տարիների մարշական փորձ ունի, հիմա կարծում ենք նոր մարշական թիմը, որը ամբողջովին նոր չի, Հովհաննես Թամազյանը մնացել է այդ առը գլխավոր թիմում, ժամանակի եւ տարածության մեջ նոր թիմ կստեղծի մարտունակ եւ ասենք այսօրվա երիտասարդներին 1-2 տարի հետո մենք կվերաբերվենք որպես պրոֆեսիոնալ լուրջ ֆուտբոլիստներ։ Անցած տարի, որ մենք այդ անցումային բաններ մեր համար, օրինակ այդ տարին մեզ տվեց Ռուդիկ Մկրչյան եւ Ռաֆիկ Միսակյան, հիմա երկու ուժեղ ֆուտբոլիստ, ցավոք սրտի Միսակյանի մոտ վնասվածներ եղան, հիմա մենք հուսով ենք այս տարին մեզ պետք է տա 4-5 ապագայի համար ուժեղ ֆուտբոլիստ, թե հավաքականների երիտասարդական, թե մեծ հավաքականների համար։ Պարոն Սահակյան, մեկ էլ հարցերից մեկն է, որ պատտվում է ընթացքում, Շիրակը դառնում է Արարատի դուստրտի։ Սա ինչպես կներկնաբանեք։ Ոչ մի ձև չեմ մեկնաբանի, իմ այնքան բաները պատտվել է այս օրերին, հիմա էլ եմ ասում, թող երկու բագուններն են մեզ ճիշտ հասկանան, ես չի որ մեր համար այս որոշումները հեշտ է, այն ամեն դեպքում դժվար որոշումները էլ եմ ասում։ Ես ունեի ընտրություն, ոնց որ երեք արեց Լեոնիդ Ֆեդունը, հայտարարեմ, որ Շիրակը դուս է գալի առաջնությունից, բայց տենց չարեցինք, համարելով, որ գավաճ ճիշտ չհասկացվի, այդ դեպքում Գյումրին զրկում էր Բարսագույն խմբի թմից, գոնե մի տարով, հետո պտի երկրորդ վերջ որոշեցինք սենց անենք, հուսով ենք ֆուտբոլով հետարքրող մարդիկ և ֆուտբոլի մասին մտածող մարդիկ այս ամեն ինչը ճիշտ կհասկանան և այս ամեն ինչից հետևություններ կանեն։ Մի բան է ասեմ ձեզ, որ մինչև հիմա ոչ ոք այդ մասին չգիտի, հիմա այդ օրերին, այդ նոյայի խաղից հետո մի հատ մենք ինչ-որ քննադատեցինք ֆեդերացիային, ֆեդերացիայի նախագահը որոշեց անձնական հարցության մեջ պատասխանի ինձ, մեկնաբանելով այդ ամեն չաթուրակրիվ, որ իմ կարծիքով բացարձակ տեղին չէր, հիմա մենք ինչ հարցերով քննադատել ենք, 100% սանուց ճշտեր է, այս փաստեր է, այդ ոչ թե կարծիք է, ճաշակա փաստեր է, և տենց մեկնաբանեց այդ ամեն ինչը որպես աթուրակրիվ, հիմա այդ աթուրակրիվի մեջ ես վատ բանը որ տենում եմ, եթե ցավոք սրտի մարդկանց ուղեղում աթուրակրիվ է, եթե ընտրությունները չգիտեմ երբ են, 3 տարուց են, թե 4 տարուց են, թե 2, վերջը։ Եթե տենց պտի լինի, բնականաբար, եթե մարդկանց մոտ կա այդ աթորակրվի վախը, նաև այդ բարերի տակ ամեն ինչ երևում է, էլի, նաև կա Շիրակի հաջողություններից կոմպլեքսավորել, հա, եթե իրանք ինձ տեսնում են որպես օպոնենտ, բնականաբար չեն ուզում Շիրակը հաջողություններ ասնի այս կամ այն տեսքով, հա, այսինքն այդ բարերից այդ երևում է, դրա համար մենք շատ իմ համար էլ եմ ասում, բարդ որոշում ենք կայացրել, ես լքում եմ Շիրակի ակումբի նախագահի պաշտոնը, որպեսզի իմ եւ ֆեդերացիայի անձնական հարաբերությունները չազդեն թմի եւ ֆեդերացիայի վրա, եւ կարծում եմ այսին իրանց համար կլինի քայլ, որ իրանք ավելի կշռադատված եւ իրանց բարերին հետևեն։ Շիրակի նախագահ որոշել ենք, կամ Շիրակի նախագահ ընտրվել է Վիրաբյան Տիգրանը, որը համ մեր լավ ընկերն է, համ Շիրակի երկրպագու է, համ Երևանի, այս պահին գյումրեցի, բայց այս պահին Երևանի փոխքաղաքապետ, եւ կարծում եմ, ասենք, հետ է դժվար քայլը, բայց կարծում եմ այս նյարդային սիտուացիայում ճիշտ քայլը ակումբի համար, որպեսզի անձնական պրոբլեմները ակումբ ֆեդերացիա արտությունում չեն։ Մոտապեսնես, բայց էլի, ուզում եմ ասեմ, էլ եմ ասում, որ Շիրակին երկարաժամկետ, միջնաժամկետ, հա, երկարաժամկետ ոչ մի վտանգ չի սպառնում, ամենակայացած թիմն է, այս սեզոնը պետք է անցնենք, մյուս սեզոնի համար արդեն կորոշվի ինչ ենք անում։ Այս դեպքում ընդհանուր և ակադեմիայի հետ կապված հարցերը և ակումբի հետ կապված հարցերը, այսինքն ամեն ինչը տրվում է Վիրաբյան Տիգրայի ուսերին։ Հիմա Գառնիկ Խաչատրյանն է եղել նախագահ, հետո ես եմ եղել, հիմա անկախությունից հետո էլի երկուսը կարծում եմ պատվով տարել ենք այդ գործը, հիմա Վիրաբյան Տիգրանն է դառնում, հուսով եմ հաջողությունները կշարունակվի։ Ինչպես տրվեց ձեզ այդ որոշումը? Շատ դժվար, Աբիլ ջան, շատ դժվար։ Հիմա այսքան վաղ որ չեմ խոսում, բոլորը սպասում են նաև դրա մասին, ասենք։ Հիմա պարզա ես էլի ամեն խաղից տեղ եմ բան, բայց շատ դժվար որոշումա, բայց դե գիտեք, հիմա խնդիրը, ասենք, եթե Շիրակը պետք է ֆեդերացիային քննադատի, ֆեդերացիան պատասխանի, որ ես անձնական կռիվ եմ,
հիմա թող չլինի լանզնական կռիվ։ Քննադատությանը պատասխան եմ, բացատրեն, ասենք Մենենդեսը խի, ինչի երկու տարվա մեջ Գյումրի չի եկել, կամ բացատրեն Գյումրու առաջատար թմերը, մանկապատանեկան, որ Հայաստանը առաջատեր են, մարզիչներից գոնե մեկը մի թիմում երրորդ մարզիչ կարար լներ, թե չէ։ Հիմա նույն Բիչախչյան Վարդանը, որ այսօր Հայաստանի կարծում լավագույն մարզիչներից մեկն է, եթե ոչ լավագույնը, 19 տարեկանների երկրորդ մարզիչ է եղել։ Ես այդ օրը լավ հիշում եմ իր համար կյանքի ինչ կարևոր ցիկլ էր սենսնենց։ Հիմա այդքան մարզիչ ունենք, այդքան լավ առաջի տեղն են, գիտեք, Հայաստանի մանկապատանեկան թվում մեր ակադեմիան առաջինն է։ Ասել եմ, էլի ասում եմ, Մելիքբեկյան Արմենի հետ ակադեմիայում չի եղել, Մենենդեսի հետ ակադեմիայում չի եղել։ Հիմա այդ հարցը բարձրացնում ենք, հիմա արա չգիտեմ ինչ էր տալու, հիմա եթե մարդը ստանում է լավ աշխատավարձ, Հայաստանի զարգացման մանկապատանեկան ֆուտբոլի պատասխանատունը առաջատար ակադեմիայում չլինի, դա այդ դեպքում ինչի է Հայաստանում։ Հենա Իսպանիայից մնացածը կաներ էլի, եթե չպտի գա գնա ակադեմիաներ, ֆիզիկապես կարա Հայաստանում չլինի աշխատավարձ ստանա, Իսպանիայից աշխատի, չէ։ Ես չեմ պատասխանատու, որ ասեմ ինչ էր տալու, ես ասում եմ հարցը տարօրինակ է, ժամը կեսվա ճանապարհը, ես չեմ կարծում այդքան բարդ խնդիր է, որ այդ հարցը առաջանա մեր մոտ էլի։ Եվ ընդհանրապես թե հարցերը շատ են էլի, բայց ելեմ ասում, այս քննադատությունը դա սկավան հարթային, բայց այլևս ես բան չեմ, ֆուտբոլային ֆունկցիոներ չեմ, ինչ ուզեմ կարող եմ խոսել, եւ կարծում եմ դրանով իմ խոսածածով Շիրակին որևէ վտանգի տակ չեմ դնի, կամ այնպես չի անդրադառնա, հասկանում եք։ Իսկ հնարավոր է մի օր վերադարձ։ Դե հնարավոր ամեն ինչ, հնարավոր է, հիմա որ ինձ մի երկու ամիս առաջ ասեի հնարավոր, ասենց բան կասեի, չէ։ Հիմա դարավ հնարավոր տենց սիտուացիայում եղանք։ Աբե ջան, ճիշտ հասկացեք, մենք շատ ժամանակ, շատ-շատ ժամանակ օբյեկտիվ չենք բողոքել, այն ինչ բողոքներ ունենք, չենք արտահայտվել, չենք ասել, բայց ցավոք սրտի ամեն ինչ տեսել ու հասկացել ենք, հասկանում եք, ասենք։ Պարոն Սարգսյան, շատ հետաքրքիր է մեկնաբանությունը լսել, երբ որ նոյայի այդ խաղը տեղի ունեցավ, դրանից հետո Լորի սեփականատերը անդրադարձավ թեմային ու ասաց հետեւյալը, որ Շիրակը ժամանակին կանգնել է, այսինքն պաշտպանել է այս դեպքում նախագահի թեկնածությունը ու հիմա քաղում է դրա պտուղները, ինչպես կմեկնաբանեն։ Չեմ ուզի մեկնաբանեմ այդ հարցը, չեմ ուզի մեկնաբանեմ։ Ըստ ձեզ աշխատել եք նախորդ և հիմա, ինչ-որ փոփոխություններ դրական չկա։ Դե հիմա ամեն դեպքում սպասումները եղել է բոլորինս շատ մեծ, հա, բոլորինս շատ մեծ փոփոխություններ, դրական ինչ-որ բաներով կա, բայց կա նաև խայտառակ վատ փոփոխություններ, մասնավորապես տոտալ առաջի լիգայի, տոտալ առաջի լիգայի պայմանավորված խաղերը, ավելին ասեմ, այդ թմերը եկել են նոր ղեկավարության օրոք, նոր ղեկավարության օրոք դարել են հիմնադիր անդամներ, այդ հայտնի ժողովին ինձ առաջարկել են, որ Շիրակը դիմի դառնա, ես բառացի պատասխանել եմ, ասել եմ, քանի այդ սուտ կազմակերպություններ կան, Շիրակը դե չի մտնի։ Իրանք երիկ չէ սուտ կազմակերպությունները թողել են, վերել են մի հատ այդ 8-10, չգիտեմ քանի անհասկանալի տերերով անհասկանալի թիմերը, եւ որի արդյունքում ավարտվել է առաջնության կանգնեցումը, որը դուք ժուրնալիստը կարակ ավել լավ ասեք, ինձ թվում է աննախադեպ բան է եղել։ Հա, ուզում եմ ասեմ, հիմա ինչի՞ թամտես, բաներ կա ավել լավ, բաներ կա ավելի վատ։ Այս դեպքում երբ որ առաջնությունը դատարեցվեց, Շիրակ երկուսը մասնակցում էր առաջին խմբի, ու վճարել էր առաջնությունը։ Հա, ես այդ հարցն ուզում տալ, այսինքն այս դեպքում ինչպես էլ կատարվեց այդ փոխհատուցումը։ Դե ոչ մի ձև չկատարվեց, տուգանք ուզելուց լավ են, միշտ տուգանքները չես մուծում, պրոբլեմներ կա, հիմա մենք է առաջնության վճարը տվել էինք, որ ֆեդերացիան կազմակերպի, երիկ չի այդ առաջնությունը կիսատ մնաց, մինչև այդ խայտառակ հաշիվներով էր ելնում, այդ գումարների մասին անդրադարձ չկա, դեպ շատ մեծ գումար չի, բայց ամեն դեպքում կարծիքով էթիկայի մեջ կլներ, որ ֆեդերացիան ասեր, մեր կազմակերպած առաջնությունը ավարտվել է մեծ բանով, հա, ոնց ասեմ, բրավալով, հայերեն բառը որ նա դրա, հա, եւ մենք ասենք վերադարձնում ենք վճարված փողերը, բայց նույնիսկ այդ չեն արել։ Հիմա ոնց ալնելու հաջորդ, այնտեղ գիտեք, ինչ որ անդամների կասեցրել են, ինչ որ անդամների հանել են, այդտեղ է խորը վեճեր կա, ասենք թե հլը հարցեր կա, որ ժամանակի հետ պետք է պարզել ինչ է կատարվում։ Շիրակ ակումբը վերջի 10 տարում ցույց է տվել, թե ինչպես կարելի է, հա, ակումբը պահել եւ այլն տրանսֆերներ եւ այլն եւ այլն։ Ես իշքան տեղյակ եմ, Շիրակը տրանսֆերներից այդքան շատ գումարներ չի վաստակել։ Եթե եղել են տրանսֆերներ մեկից, ես տեղյակ եմ մեկից, եթե եղել են, խոսքը լեգիոներների մասին է,
Արդյոք եղել են։ Թիվ պետք չեն ասել, այսինքն Եղել են, հա, իհարկե եղել են։ Այսինքն որի դիմաց ակումբը գումար է ստացել։ Մենք երևի տրանսֆերներով հաջողությամբ երկրորդ տեղն ենք իմ կարծիքով Փյունիկից հետո։ Փյունիկը դե իհարկե միատ ունեցել է մեգա ֆուտբոլիստ Հենրիկ Մխիթարյան, բայց նաև ունեցել է էլի հավաքականի խաղացողներ։ Մենք այդքան հաջող չենք եղել օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով, հավաքականում Շիրակից այդքան մարդ երբեք ներգրաված չի եղել, բայց մենք Եթե չեմ սխալվում, տրանսֆերներով պիտի երկրորդ տեղն ելնենք, եթե մարդկանց թվում է, որ տրանսֆերներով հնարավոր է թիմ պահել, հիաստապես նեմ ասեմ, որ հնարավոր չի, այդ տրանսֆերները եղել են լավագույն դեպքում 2 տարին մեկ եւ ոչ այդ գումարներով ինչ-որ հնչում է, բայց այդ մեր քաղաքականության մի մասն է, օրինակ հիմա նույն Վահան Բիչախչյանը այդ քաղաքականության մի մասն է, տեսակ անցած օրն է բոլորիս ուրախացրեց, հիմա Վահան Բիչախչյանի տրանսֆերում Շիրակը ունի կեսը ապագա տրանսֆերից, եւ մեր համար ամենահարմար մոդելը է դա, այն ձևը, որ Փյունիկ արեց Հենրիկ Մխիթարյանի դեպքում, այսինքն հետագա տրանսֆերներից մաս ուզել։ Եվ վերջում կուզենայի ձեր խոսքը, հա, գյումրեցիներին, գյումրեցի երկրպագուներին։ Իմ խոսքը հետևյալն է, ժողովուրդ ջան, համարեք, որ անկեղծ համարեք, որ ես ձեր պես մեկն եմ, եթե ձեր համար դժվար է, մի մտածեք, որ մեր համար հեշտ է։ Այս խնդիրը շատ խորն է, էլ եմ ասում, մի այն վիճակն է, հասկացեք, երկու անգամ մեզ թվացել է, ասենք կպել ենք չեմպիոնությանը, երկու անգամ է ինչ-որ տարբեր, շատ տարբեր, իհարկե երկու անգամ պատմություններ ա եղել, նորից եմ ասում, նոյայ դեպքը, եթե մրցավարը որակա զրկվեր, ինչ-որ գոնե մի ամսով, բայց ֆեդերացիան, որ նոյայն պաշտպանում է, դե մենք տենում ենք, որ խնդիրները շատ խորն ա։ Խնդիրները շատ խորն է, եթե ֆեդերացիան համարում այդ նորմալ էր, եւ ֆեդեր մեր քննադատության առողջ ֆեդերացիայի նախագահան անձնական աթորակրիվ բան, հիմա քանի որ տենց է սիտուացիան նայվում, այդ աթորակրիվը բացառելու համար ես իմ համար շատ թանկ, ես իմ տենցան, իրանց հարցրեք, ապի ջան, մենք քննադատել ենք 7-8 կետով, պատասխանը, որ ասենք չգիտեմ ինչ, բաբշե կապ չունի մեր քննադատության հետ, ինչ որ աթորակրիվ, ամբիցիաներ, անձնական բան, ես չգիտեմ, ասենք հիմա եթե դուք մեկ այդ անձնական ամբիցիա ունեք կամ համարում եք, որ ինքը ձեր հետ ունի, ոնց իրան հաջողություն կմաղթեք։ Հիմա եթե ֆեդերացիան տենց է նայում ինձ, ոնց կուզենա, որ Շիրակի դաշտում լուսերը լինեն, ասենք գիշերային, բարդ չի ուզենա, չէ, երևի չի ուզենա, եթե կամարի, որ դրանով Շիրակը մեծանում, բան դրա համար ես որոշում եմ կայացրել առաջարկիս տարօրինակ, բայց Շիրակի նախագահ կլինի Վիրաբյան Տիգրանը, կարծում շատ հաջող նախագահ կլինի, Տիգրանը, Վիրաբյանը որտեղ աշխատել է, ապացել է, որ խորը պրոֆեսիոնալ է եւ լավ կազմակերպիչ, եւ կարծում եմ անցնցում կլինի այս ամեն ինչը, ու շատ շուտով այս նյարդային վիճակը կվերանա, կգանք ավելի սպորտային միջավայրի, պարզ է Շիրակին դժվար է լինելու, բայց ամեն դեպքում ոչ մի տենց ան ինչ ասեմ, փոխարինելի որոշումներ չեն կայացվել, եթե պարզվի է, որ ման են չի գնում կամ ֆուտբոլիստների կարիք կա, որպեսզի ավելի լավ խաղան, այդ ֆուտբոլիստները կգան, մենք հույսով ենք, որ այն կազմով, որ կուննանք առաջնության սկզբից, էլի մարդունակ թիմ կլինենք, բայց էլ եմ ասում, անկեղծ ասեմ, չեմ հարցազրույց տալի, որ մեկին ինչ-որ սխալ տպավորություն թողենք, առաջի անգամ Շիրակը այս վերջի 10 տարվա մեջ չեմպիոնական ամբիցիա չունի։ Շնորհակալություն, պարոն Սերգեյ։ Հարգելի հեռուստատեսողներ, մեր հյուրը Շիրակ ակումբի արդեն նախկին նախագահ Արման Սահակյանն էր։ Հաջողություն։